Մարզկենտրոնի շաբաթվանց ու դարձնամփոփում է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Հավաքանու նիստի մասին արդյոք կայացավ նիստը թե ոչ, ինչպիսի արձագանքներ եղան, իմացեք տեսանյութից։ Վանաձորի նորանդիրավական ու արտահերթ նիստի օրակարգը սեղաններին է, սակայն ընդդիմադիրների աթոռներն են դատարկ։ Կոալիցիա կազմած Լուսավոր Հայաստանը, Բարգավաճ Հայաստանը և հայկական վերածնունդը, ինչպես նախապես հայտարարել են, բոյկոտեցին։ Պարզելու համար ավականու այն 4 անդամներին, ովքեր խախտելով պայմանավորվածությունը, նախորդ նիստում քվյարկել էին Մամիկոն Ասլանյանի օգտին։ Նիստին ներկա ավականու հանրապետական և դաշնակցական անդամները ժամը 11-ից մինչև 11:30 սպասեցին, ապա համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը հանդես եկավ հայտարարությամբ։ Մեր ընդդիմադիր գործընկերները նիստը բոյկոտեցին և թիմ օրենքի 14 հոդվածի համաձայն նիստը համարվում է չկայացած, իսկ ներկաները արձանագրությունը ստանալու ու կհրապարակեն պաշտոնական մեխանիզմ։ Ասլանյանը մեծ զրույցում նշեց, որ թեև քաղաքական պայքարի այս ձևը ընդունելի է, սակայն ավականու նիստերի բոյկոտի և քվորում չապահովելու արդյունքում Վանաձորը հետ է մնում հանրապետական գործընթացներից հաջորդ տարվա բյուջեի քննարկում, որից կախված է նաև մարզային և պետական բյուջեի ձևավորումը, քաղաքի 5-ամյա զարգացման ծրագրի քննարկումներ, քաղաքապետարանի աշխատակազմի ձևավորում և այլն։ Արդյունքում Ասլանյանը կատարվածը որակեց որպես ԿՄՀ վերաբերմունք Վանաձորի ապագայի և ընտրողների նկատմամբ։ Ձայն են տվել ոչ թե բոյկոտելու կամ միմյանց բացահայտելու համար, այլ ձայն են տվել Վանաձոր քաղաքի ապագան որոշակիորեն նոր հունի մեջ դնելու համար։ Մանավանդ որ բոլորի մոտ այդ շեշտադրումը կար, նոր Վանաձոր, ինչ որ նոր հույսեր, նոր հեռանկարներ, տեսլականներ, հետեւաբար այստեղ նույնիսկ հինը չկա, ինչ մնաց թե նորը լինի այս պահին, հետեւաբար կարծում եմ այդ բացահայտումների փուլը, չգիտեմ, միմյանց վարկաբեկելու, միմյանց նկատմամբ քաղաքական թեկուզ շանտաժի դերսևորումները, կարծում եմ, Վանաձորի համար որևէ լավ հեռանկար չեն խոստանում։ Համայնքի ղեկավարն այնուամենայնիվ հույս հայտնեց, որ Վանաձորի խնդիրներն ի վերջո ընդդիմադիրներին բերելու են կառուցողական ու առողջ դաշտ։ Այսօր մենք ամենօրյա ռեժիմում ենք և տարածքային կառավարման նախարարության հետ և այսօր քաղաքի զարգացման հեռանկարի վրա աշխատում ենք, մենք կուզենայինք նաև մեր օպոզիցիոն գործընկերները ներգրավված լինեին այդ աշխատանքների մեջ, որովհետև ինչպես հայկական ասացվածքն է, ժողովրդական սլենգով ասած, մի խելքը լավ է, երկու խելքը ավելի լավ։ Դրա համար ավելի լավ է մասնակցային հենց նույն կառավարման առումով իրենք իրենց նաև ընտրազանգվածի վերաբերմունքը ներկայացնեին այդ նույն հարցերի քննարկման ժամանակ։ Ինձ թվում է միշտ այլընտրակային մտածելակերպը և ընդհանրապես ցանկացած քննարկման մեջ ճիշտ եզրահանգումներ գալիս են առողջ քննարկումների ժամանակ։ Նոր շաբաթը նշանավորվեց նախագահի Վանաձորայցով։ Սերժ Սարգսյանը ներկա է գտնվել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բացման արարողությանը, ծանոթացել ստեղծված պայմաններին, իրականացվող ծրագրերին և զարգացման հեռանկարներին։ Աշխատանքային այցի շրջանակներում նախագահն այցելել է նաև Վանաձորի բժշկական կենտրոնի շինհրապարակ, ծանոթացել առողջապահության համակարգի օպտիմալացման ծրագրի համաձայն կենտրոնում ընթացող աշխատանքների ընթացքին, ապա մասնակցել է ֆուտբոլի ակադեմիայի բացման արարողությանը։ Նրան ներկայացվել են ակադեմիայի եռահարկ մասնաշենքում ստեղծված ենթակառուցվածքները, կահավորված մարզչական սենյակը, հանդերձարանները, ցնցուղարանները, դասասենյակ լսարանը, բժշկական սենյակը, վարչական մասը և մյուս հարմարությունները, ինչպես նաև արհեստական 1 և բնական խոտածածկով 3 խաղադաշտները, որոնք համապատասխանում են FIFA-ի և UEFA-ի կողմից պրոֆեսիոնալ ֆուտբոլի համար ընդունված չափորոշիչներին։ Ակադեմիայում կարող են մարզվել մինչև 600 պատանիներ և աղջիկներ, զուգահեռաբար կստեղծվի շուրջ 40 աշխատատեղ 130-ից 150 000 դրամ միջին աշխատավարձով։ Այժմ անդրադառնանք քաղաքապետարանին։ Շաբաթվա սկզբին համայնքապետարանի և ենթակայության հիմնարկների աշխատանքների կազմակերպման, համայնքապետական կառույցների հետագա ճակատագրի և քաղաքի համար առաջնային կարևորության հիմնախնդիրների շուրջ հարցազրույց ունեցանք Վանաձորի համայնքապետի հետ։ Մամիկոն Ասլանյանի հետ հարցազրույցի մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանը գտնվում է աշխատակազմի ձևավորման և կադրերի տեղաշարժի փուլում, մեծ զրույցում նշեց քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Աշխատանքային խորհրդակցություններ այս ընթացքում չեն արվում, սակայն կոնկրետ պարտականությունների գծով հանձնարարականներ տրվում են համապատասխան անձանց։ Կմիավորվեն արդյոք որոշ բաժիններ կամ կստեղծվեն արդյոք նորերը։ Քաղաքապետարանի աշխատանքների օպտիմալացումն ինչունով կընթանա։ Հարցերի պատասխանները կրկին քաղաքապետի մոտ են։ Կառավարելիության արդյունավետությամբ ես հակված եմ, որպեսզի այն բաժինները, ովքեր իրականացնում են Վանաձոր քաղաքի տնտեսության կառավարումը, հարկերի հավաքագրումները, եկամուտների ապահովումը, դրանք
սեկտոր առ սեկտոր միանա, որպեսզի նախ հեշտ լինի կառավարելությունը եւ հանձնարարականների տրման առումով նաեւ վերահսկողությունը հեշտ լինի։ Այդ ուղղությամբ շուտով մենք կներկայացնենք առաջիկա ավականու նիստում եւ կառուցվածքային փոփոխությունները, իսկ ընդհանրապես ցանկացած նոր թիմի գալուստ իր հետ նաեւ բերում է նոր մարդկանց եւ քաղաքը նաեւ կարիք ունի դրա։ Թե կառավարական մակարդակում եւ թե մամուլում շրջանառվում է Վանաձորի համայնքապատկան կառույցների անձնակազմի ուժեղացվածության հարցը։ Նշենք, որ ներկայումս Վանաձորի քաղաքապետարանի ենթակայության հիմնարկներում աշխատում է շուրջ 1300 հոգի, որի միայն 10%-ը քաղաքապետարանում։ Թե ինչպես են աշխատում այս հիմնարկները, Մամիկոն Ասլանյանը զերծ մնաց գնահատականները ու օրակումներ տալուց։ Ուսումնասիրությունները ցույց կտան, ասաց նա։ Իսկ ինչ վերաբերում է օպտիմալացման այսպես կոչված վիրահատական միջամտություններին քաղաքապետարանի աշխատակազմում, քաղաքապետը նշեց, որ դրանց խիստ անհրաժեշտությունը դեռևս չի զգացվում։ Ես նաև չէի ուզենա աշխատանքի գնահատման միանձնյա հետ բերը վերցնել ինձ վրա, հետագայում տեղի կունենան ավականու նիստեր, կունենանք նաև խորհուրդներ, կունենանք քննարկումներ, դրան համապատասխան մենք հետագայում հաստիկացուցակը եւ ընդհանրապես կրճատումների խնդիրը կձևավորենք, որովհետեւ այս պահին ցանկացած նման վիրահատական մոտեցում զուտ սուբյեկտիվ վերաբերմունք կդիտվի, կարծում եմ։ Մենք գտնում ենք այս պահին նաեւ ուսումնասիրությունների ակտիվ փուլում, ուսումնասիրում ենք եւ Գյումրու եւ Երևանի փորձերը, այդ ուղղությամբ նաեւ մենք նույնպես կունենանք մեր որոշումները կամ այդ առաջնահերթությունները, որոնցով կուզենանք նաև մեր համայնքային ենթակայության այդ կառուցվածքում գտնվող հիմնարկների կամ, չգիտեմ, սպորտդպրոցների վերաբերյալ այդ մոտեցումները նույնպես փոխել, եթե իհարկե այդ փորձի ուսումնասիրությունը մեզ բերի այդ եզրահանգման։ Վիրահատական գործիքներն այսպիսով մի կողմ կդրվեն, մինչև որ համայնքի բերաթեթևացնելու այլ ճանապար գտնեն, նշեց Ասլանյանը։ Սկզբունքայնության հարցը դրականը կշարունակեն, կփորձեն ստեղծել ավելի լավը։ Պիտի կարողանանք արձանագրել դրական փոփոխություններ, որ այդ ֆոնի վրա երևելի դառնա նաև բացասականը։ Այս ուղղությամբ ես պլաններ ունեմ առաջիկայում, նաև ես մի քիչ ավելի ծավալուն ծրագրային խոսքով երևի թե հանդես կգամ մոտ ժամանակներս հիմնական առաջնահերթությունների ուղղություններով, քաղաքի և զարգացման, տնտեսության կառավարման, կադրերի վերաբերյալ։ Աշխատակազմի ձևավորումն ու պաշտոններում հիմնական նշանակումները կլինեն ավականու առաջիկա նիստից հետո, որի ընթացքում ավականուն կներկայացվի աշխատակիցների հաստիկացուցակը։ Եվ վերջում, անկախ աշխատակազմի փոփոխություններից, անդրադառնալով եղանակով պայմանավորված առաջնահերթ խնդիրներին, քաղաքագլուխն առանձնացրեց ամենահրատապները, որոնք են ձմեռային պաշտպանության և սանիտարական մաքրության կազմակերպման հարցերը։ Հանձնարարել եմ շարունակել աշխատանքները նույն տեմպով, ինչ սկսել էինք 4-5 օր առաջ, որպեսզի մեծ առումով խոշոր եզրաչափի աղբը քաղաքից դուրս բերվի եւ նաեւ խիստ հսկողություն է սահմանված ընդհանրապես աղբավայրերի, աղբարքերի, շրջակայքերի նկատմամբ, ու նաև առիթը պատե, որպեսզի նաև ես դիմեմ մեր համակաղակացիներին, որպեսզի քաղաքացիները նույնպես աչալուրջ լինեն և կարողանանք նաև այն քաղաքացիներին ենթարկենք հասարակական պարսավանքի, ովքեր որ չսահմանված վայրում աղբեն թողնում և այդպիսով նաև ազդում են մեր կողմից իրականացվող մաքրման աշխատանքներին։ Էրմինե Յավերյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Քաղաքի հիմնախնդիրներից աղբահանության ժամանակակից համակարգի ներդրման հարցի շուրջ զարգացման Գերմանական բանկի պատվիրակության հետ բանակցություններ են ընթացել Վանաձորի քաղաքապետարանում։ Կենցաղային կոշտ-թափոնների ծրագիրն ընդգրկում է փողոցների սանիտարական մաքրման, աղբահանության, թափոնների օգտահանման, փոխաբեռնման, տեղափոխման և տեղադրման ենթակառուցվածքների և ծառայությունների որակական փոփոխություններին ուղղված միջոցառումներ։ Գերմանական կողմը պատրաստվում է Վանաձորի կոշտ կենցաղային թափոնների կառավարման և աղբահանության ժամանակակից համակարգի ստեղծման համար ներդնել շուրջ 6.3 միլիոն եվրո վարկային և 2 միլիոն եվրո դրամաշնորային ֆինանսական ռեսուրսներ։ Նախնական կանխատեսմամբ 2019 թվականի ընթացքում Վանաձորը կունենա ժամանակակից աղբահանման և սանիտարական մաքրման մեքենաներ ու սարքավորումներ, ինչպես նաև եվրոպական չափանիշներին համապատասխան տեսակավորող աղբահավաք տարողություններ։ Դրան զուգահեռ կսկսվեն նոր աղբահավայրի շինարարությունը և ենթակառուցվածքների ստեղծման աշխատանքները, իսկ մինչ այդ կազմվել է մինչև տարեվերջ քայլ առ քայլ կատարվելիք աշխատանքների ճանապարհային քարտեզը։
կրկին հիմնախնդիրներից այս անգամ բնապահպանական։ Կովկասի տարածաշրջանային բնապահպանական հայաստանյան գրասենյակի կողմից իրականացվող շրջակա միջավայրի պահպանության տեղական գործողությունների պլանի մշակում Վանաձոր քաղաքի համար ծրագրի ընթացքում վերկահանվեն և ապականում կներկայացվեն Վանաձորի բնապահպանական խնդիրներն ու կառաջարկվեն դրանց լուծման եղանակները։ Արդյունքում կկազմվի ձեռնարկ, որով կդասավանդեն դպրոցներում։ Վանաձոր քաղաքի բնապահպանական հիմնախնդիրներն ու դրանց ռիսկերի հարցը իրենց շուրջն էին համախմբել ոլորտի մարզային և քաղաքային իշխանությունների, հասարակական կազմակերպությունների, արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչներին, Ժահագրգիռ Ռայլանդզանց և կազմակերպությունների։ Շրջակա միջավայրի պահպանության տեղական գործողությունների պլանի մշակում Վանաձոր քաղաքի համար ծրագրի մեկնարկով Վանաձորում սկիզբ է դրվում էկոլոգիական խնդիրների վերհանման ու դրանց լուծման ուղղությամբ համալիր գործողությունների պլանավորման և իրականացման գործընթացին։ Ծրագիրն իրականացվում է Կովկասի տարածաշրջանային բնապահպանական հայաստանյան գրասենյակի կողմից Ամերիկայի դեսպանատան աջակցությամբ։ Ծրագիրը մեկնարկում է քաղաքում քաղաքային խորհրդով, որին կհաջորդեն դասընթացները, ապա կհետևի երկու փաստաթղթերի ստեղծումը, այն է իրավիճակի վերլուծության փաստաթուղթ և գործողությունների պլանի փաստաթուղթ։ Նաև ծրագիրը կիրականացնի փորձածուսադրական բաղադրիչ քաղաքի դպրոցներից մեկում, որտեղ կհիմնվի այգի, ապա երեխաների հետ դասընթացներ, այս ամենը կավարտվի մրցույթի իրականացմամբ, որպեսզի տեսնենք, թե ով է քաղաքի ապագայի տերը, ով տիրապետում է բնապահպանական հիմնախնդիրներին ու նաև զինված է լուծման ուղիներով, լուծման խնդիրների վերացման ճանապարներով։ Նախաձեռնությանը հաջող ընթացք և արդյունավետ ավարտ մաղթեց քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Վերջինս հաջողակ է ծրագրին և ողջունեց Հայաստանում և հատկապես մեր քաղաքում շրջակա միջավայրի առողջացման ուղղված հերթական քայլերը։ Այս նախաձեռնությունը շատ կողմից է մանավակ մեր տարածաշրջանի համար, քանի որ Հայաստանը և այդ բոլորը վարածում դիտում են բնապահպանական խոցերի սեկտորում և այդ ուղղությամբ նման նախաձեռնությունները միշտ Ոլորտի մասնագետների ու ծրագրի փորձագետների զեկույցներից հետո հնչեցին հարց ու պատասխաններ։ Համաժողովի անդամները լրացրին Վանաձորում առաջնահերթ բնապահպանական խնդիրների վերանման ուղված հարցադերտ, ապա ներկաներից ձևավորվեց քաղաքային խորհուրդ։ Հանդիպման ընթացքում որոշվեց այն դպրոցը, որտեղ ծրագրի վերջնական փուլում կդասավանդվեն Վանաձորի բնապահպանական խնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի առաջարկությամբ որոշվեց ծրագրի փորձածուցադրական բաղադրիչում ներգրավել քաղաքի արևարձանային թաղամասերի դպրոցներից, մասնավորապես 28-րդ հիմնական դպրոցը, որը գտնվում է Տարոն թաղամասում։ Ծրագիրը Վանաձորում կտևի 9 ամիս, իսկ քաղաքային խորհուրդը հանդիպումներ կունենա ամիսը մի քանի անգամ։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Այլ թեմաներից այս շաբաթ Վանաձոր համայնքի ղեկավարը քաղաքացիների ընդունելություն է անցկացրել, ինչ խնդիրներ են բարձրացվել և ինչ արձագանք է տրվել։ Դիտեք տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքացիների առաջին պաշտոնական ընդունելությունը։ Հերթագրված 36 անձանցից ընդունելությանը ներկայացել էին 29-ը։ Քաղաքացիների խնդիրները հիմնականում վերաբերում էին սեփականության վերականգնման, հողերի տրամադրման, քաղաքացիական իրավական հարցերին, ինչպես նաև կոմունալ սպասարկման հետ կապված դժվարություններին։ Որոշ քաղաքացիներ բարձրացրին իրենց թաղամասում գիշերային լուսավորության վերականգնման, թափառող կենդանիների վնասազերծման հարցեր։ Մյուսները ներկայացան անձնական խնդիրներով, մասնավորապես աշխատանքի տեղավորման և սոցիալական աջակցություն ստանալու խնդրանքով։ Այն քաղաքացիներին, որոնց խնդիրները քաղաքապետի իրավասության ներքո էին, Մամիկոն Ասլանյանը տվեց սպառիչ պատասխաններ, իսկ բաժինների ղեկավարներին համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ, մյուսներին ուղղորդեց լիազորված մարմինների մոտ։ Աշխատանքի խնդրով դիմաց քաղաքացիներին հնարավոր աշխատատեղեր առաջարկեց Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի ղեկավար Արա Արաքելյանը, իսկ նրանք, ովքեր ցանկացան դիմել նշված աշխատատեղերի համար, առաջարկվեց ինքնակենսագրականները ներկայացնել քաղաքապետարան։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ թեև կառավարությունը որդեգրել է աշխատակազմի նվազեցման միջոցով ծառայությունների օպտիմալացման քաղաքականություն, այնուամենայնիվ ստեղծվում է կադրերի բանկ, որի բազայից կադրեր կընտրվեն թափուր հաստիկների առկայության դեպքում։ Ծննդի կանվարելապայտի տեսքով աջակցության համար դիմաց քաղաքացիներին ևս դրական պատասխան եղավ, նրանք ներկայացրին դիմումներ։ Մի լուսավորության հարցն է, ես խնդրել եմ, որ փողոցը լուսավորի, 15 տարի ավել է փողոցը լուս չկա։ Ինչ պատասխան տա։ Ասեցին, որ ամեն ինչ կձգտենք, ամեն ինչ կանենք, ֆինանսի ներման դեպքում, նորից ֆինանսի ներման դեպքում, դե ֆինանսնել տարին վերջանում, այս տարի ես գիտեմ, որ տարվա վերջա ֆինանս չի լի, բայց տարվա սկիզբը տարվա սկիզբ էլ գոյություն ունի, ինպես որ գոհ ենք, եթե անեն, այդ խոսքը տվեցին, որ կանենք, շուտով լուսավորությունը կլի, ձմեռը, որ անցկենա, այդ ասֆալտապատում է, այդ բանը։ Աշխատանքի հետ կապված ավելի շատ ոնց որ անձնական խնդրանք է, վերաբերմունքը շատ լավ, պատասխանը հուսադրող, բայց արդյունքը ցույց կտա։ Առելափայտով մեկ է մի քիչ ուտելիքի բանը, որ
Երեխեքս ուտելիք ունենա։ Ինձ ասա, որ կօգնեմ ես քեզ։ Ասավ կլինի, ասավ դիմում կրեք, ձեր լրացեք, իրազնուտ լավ կլինի էլի։ Ամփոփելով քաղաքացիների առաջին ընդունելությունը, համայնքի ղեկավարը այն արդյունավետ որակեց։ Նախ նշեց, որ խնդիրները դեռ քարոզարշավից իրենց անոթ էին, ապա դրանք բաժանեց 3 ոլորտների՝ սոցիալական, աշխատանքի տեղավորման եւ ընթացիկ խնդիրների։ Ներ բնականաբար առաջին մարտիկ չէին, որի մոտ ընդունելության էին գալիս եւ քաղաքապետարան եղած էս մտած հենց առաջին օրվանից ես արդեն իսկ հարյուրավոր քաղաքացիների ընդունել եմ, բայց որպես պաշտոնական քաղաքացիների ընդունելության օր սա առաջին անգամն էր, բնականաբար հարցերի հիմնական պրիզման ինձ ծանոթ էր, հետևաբար նաև իր պատասխանները նկատի ունենալով եմ ասում ծանոթ էին հարցերը, որպես պաշտոնական ընդունելության օր կարող եմ համարել, որ արդյունավետ էր։ Կարծում եմ շարունակական կլինեն։ Անդրադառնալով տարեվերջին քաղաքապետարանի միջոցների սղությանը եւ քաղաքացիների սոցիալական աջակցություն ստանալու ակնկալիքներին, քաղաքապետը նշեց, որ կարելի հնարավոր է քաղաքացիներին որոշակի օժանդակություն դրամադրելու համար։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մարզական անցուդարձից ավարտվել է պատանիների եւ աղջիկների բասկետբոլի եզրափակիչ առաջնությունը, մեկնարկել վոլեյբոլինը։ Ինչ ակնկալիքներ ու ինչ արդյունքներ ունի մարզական քաղաքը պատանիների շրջանում։ Հաջորդիվ։ Արժանի մրցակիցներ, հետաքրքիր ու լարված խաղ, ոգևորություն ոչ միայն մարզիկների շրջանում, այլ նաև երկրպագուների մոտ։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում կայացավ պատանիների եւ աղջիկների բասկետբոլի եզրափակիչ առաջնությունը։ Համաձայն քաղաքապետարանի մարզական միջոցառումների օրացույցային պլանի, մրցումները սկսվել էին հոկտեմբերի 31-ին, մասնակցության հայտեր ներկայացրել 15 կազմակերպություն։ Յուրաքանչյուր տարի կազմակերպվում է այս միջոցառումը, հիմնականում ժամանակաշրջանը ընտրում ենք դպրոցների ուրեմն արձակուրդներին, որպեսզի ակտիվ մասնակցություն ունենան դպրոցները, ու ասեմ, տարեստարի կարծես ավելանում են մասնակիցների թիմը, արդից օգտվելով մասնակից թիմերի բոլոր մանկավարժական կոլեկտիվներին ուզում եմ հայտնել իմ շնորհակալությունը, իրոգերվում է, որ կատարվում է աշխատանք, առողջ ապրիլակերպը մեր տվյալ դպրոցներում, մասնակից դպրոցներում լավ է կազմակերպվում, և շատ ուրախալի է, որ իրոք տիրապետում են լրիվ բասկետբոլի կանոններին, թե աղջիկները, թե տղաները, և լրիվ կանոնակարգով ընթանում են շատ բարձր մակարդակով մեր մրցումները։ Հմուտ մարզիկ մարզուհիների պրոֆեսիոնալ խաղն ու ժամեր տևած թեժ մրցապայքարը լարված պահեցին թե մարզիչներին և թե երկրպագուներին, իրենցով հիանալու ու չդադարող ծափողջույններ ստանալու առիթներ անզիջում պայքարում մարզիկները բազմից ստեղծեցին։ Վերջո եզրափակիչ խաղի ավարտին արդյունքներն ամփոփվում են, քաղաքապետը հաղթողներին հանձնում է մեդալները, գավաթներն ու պատվոգրերը։ Աղջիկների մրցումներում առաջին տեղը գրավել 5-5 ավարտ դպրոցի է։ Այսպիսով աղջիկների թիմերից առաջին տեղը գրավեց Վանաձորի 5-րդ ԱԲԱԿ դպրոցի թիմը, երկրորդ տեղը Լոռու տարածաշրջանային պետական քոլեջի, իսկ երրորդ հորիզոնականում Վանաձորի 18-րդ դպրոցի թիմը։ Տղաների մրցապայքարում լավագույնի կոչմանն արժանացավ Վանաձորի առաջին արհեստագործական պետական ուսումնարանի թիմը, երկրորդ հորիզոնականում Էվրիկա դպրոցի, իսկ երրորդում Լոռու տարածաշրջանային պետական քոլեջի տղաների թիմը։ Այս աղջիկները սովորելով 5-րդ դպրոցում զբաղվում են բասկետբոլով, պահպանում են այս կենտրոն մարզադպրոցում շատ հարգելի ինքեր Գուրգեն Արսենյանի մոտ, և ուզում եմ նրանից շնորհակալություն հայտնել, որովհետև այս հրաշալի աղջիկները, այս հրաշալի խաղը նրա շնորհ էր ավելի շատ, քաստը իմ որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Այս խաղը մենք բոլորով ենք հաղթել,
Մենք այս երկրորդ տարին է, որ դպրոցական փուլին ենք մասնակցում։ Շատ լարված էինք, բայց ուրախացանք, որ վերջապես հաղթանակեցինք։ Այո, օգնում են շատ։ Քաղաքապետարանի կողմից հատուկ մրցանակների արժանացան նաև խաղի ընթացքում յուրաքանչյուր թիմից աչքի ընկած ըմբարկուներն ու հարձակվողները, ընդհանուր թվով 5 մարզիկ։ Հատուկ ուշադրության արժանացան նաև առաջնության մրցավարները։ Պաշտոնական մասի ավարտին ներկաները կարծիքներ հնչեցրին մարզիկ մարզուհիների պատրաստվածության վերաբերյալ, ապա հիշարժան պահնան մահացրին թիմային լուսանկարներով։ Մանկապատանեկան սպորտը միշտ շարժիչ ուժն է եղել երիտասարդական հետագա սպորտային նվաճումների համար, ուստի նաև կուզենայի, որ բասկետբոլը եւ վոլեյբոլն են նաև ունենային իրենց առաջընթացը, այսինքն թիմային մարզաձևերում նույնպես մենք ունենայինք հաջողություններ, ու պատանիների ու աղջիկների ակտիվությունը շատ ինձ հաճելի էր ու շատ ուրախ եմ, որ սպորտային բարձր մակարդակի վրա է անցել միջոցառումը։ Հիմնականում 9 թիմ մասնակցեց տղաներից, 6 թիմ աղջիկներից։ Իհարկե մենք ցանոցում ենք ուղարկել բոլոր դպրոցներին, ցանկալի կլիներ, որ ավելի շատ մասնակցեին, սակայն ինչպես գիտեք, կան որ դպրոցներ, որոնք ասենք մարզադահլիճներ չունեն եւ այս մրցումներին չեն մասնակցում։ Ցավոտ թեմա է, բնականաբար ինչքանով որ քաղաքապետը կամ քաղաքապետարանը այդ բնագավառի վրա ազդեցություն կամ լծակ ունի, այդքանով կարող է խթանել, բայց ֆինանսական միջոցների հետ կապված կարծում եմ դա կառավարական ծրագրերով ավելի շատ կարգավորվի, կամաց-կամաց ավելի ժամանակին կարգավորվելու է կարծում եմ։ Շուտով կմեկնարկի վոլեյբոլի աղջիկների եւ տղաների առաջնությունը։ Միջոցառման կազմակերպիչները հույս են հայտնում, որ բարձր մակարդակով նույն ակտիվությամբ ու ոգևորությամբ կշարունակվեն նաեւ վոլեյբոլի գավաթի խաղերը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, հետևեք Վանաձորյան օրերի հերթական թողարկումներին ամեն շաբաթ եւ կրկնությունը կիրակի։ Մնացեք բարիով։